Success and growth. Բարի գալուստ անգլերեն առաջընթացի ու աճի համար առցանց դասընթաց։ Վերնագիրն արդեն պատմում է ոչ միայն բովանդակության, այլև նպատակների մասին։ Այսինքն մենք սովորում ենք անգլերեն ու դա անում ենք առաջընթաց ու աճ գրանցելու համար։ Ընդ որում առաջընթաց ու աճ ոչ միայն գործնական, այլև անձնական ու հոգևոր կամ մտավոր ոլորտներում։ Դասընթացից մաքսիմալ օգուտ քաղելու համար կա 4 նախապայման, որոնք պետք է հետևես։ Առաջինը՝ ուշադրություն։ Այսինքն, երբ որ նայում ես վիդեոները, կողքից պետք չի բացել ուրիշ պատուհաններ ու թափառել, ասենք թե Facebook-ում կամ ուրիշ բաներով զբաղվել։ Ամբողջ ուշադրությունդ կենտրոնացրու կոնկրետ դասի վրա։ Երկրորդը՝ կրկնություն։ Ցանկացած նոր բան սովորելու գործընթացի ժամանակ կրկնությունը շատ կարևոր է, ու դրանից պետք չի խուսափել, պետք չի մտածել, թե ծույլիկ կամ վատ աշակերտ ես, եթե երբեմն պետք է լինում մի քանի անգամ նույն բանը կրկնել կամ վերանայել։ Երորդը շատ կարևոր է՝ դրական մոտեցում։ Օրինակի համար, եթե ասենք, թե 7-8 անգամ ինչ-որ բան նայել ես կամ փորձել ես հասկանալ ու չի ստացվում, կամ թե կուզ առաջին երկրորդ անգամից, պետքա ոչ թե ինքդ քեզ քննադատես, ասես՝ «Վայ, ես ինչ դժվար է» կամ «Ես եմ բութ, որ չեմ հասկանում, չի լինում, չի ստացվում, չեմ կարում»։ Այդ ամեն ինչի փոխարեն ավելի լավ է հետաքրքրասիրությամբ մոտենաս։ Ու օրինակ այս ձևով մտածես. Հետաքրքիր է, ինչի չի ստացվում։ Հələ փորձեմ նորից ու փորձեմ ավելի դանդաղ, ավելի փոքր կտորներով։ Այ հետաքրքիր է, որ մասը չեմ հասկանում։ Ու չորրորդը՝ օգնություն խնդրելու պատրաստակամություն։ Գրի մեկնաբանություններ, էլեկտրոնային փոստով նամակ գրի, միգուցե մինչև ես պատասխանեմ ուրիշ, արդեն սովորողներ կամ ուրիշ մարդիկ պատասխանեն հարցին։ Ամեն դեպքում օգնություն խնդրելուց պետք չի խուսափել, հակառակը պետք է միշտ լինել բաց ու անպայման խնդրել այդ օգնությունը։ Դասընթացը լինելու է անվճար, ցանկացողների համար հասանելի են նաև վճարովի մասնավոր պարապմունքներ, ինչպես առցանց, այնպես էլ ոչ առցանց, բայց ամենայն դեպս ոչ մեկ պարտավոր չի ինչ որ գումար վճարի դասընթացներից օգտվելու համար։ Շատ կարևոր է, որ դու ինքդ, բացի իմ ասած նպատակներից, դու ինքդ հասկանաս ու քո առաջ դնես նպատակներ, թե կոնկրետ քո դեպքում ինչի համար է անգլերենը կարևոր, ինչի համար ես ուզում սովորես ու ինչի ես ուզում հասնես։ Մի բան է, օրինակ, որպես տուրիստ գնալ ինչ-որ երկիր ու ուղակի ինչ-որ շատ պարզ արտահայտություններ իմանալ, իսկ մի ուրիշ բան է, օրինակ, նպատակադրվել սովորել, ասենք, թե Անգլիայում կամ ԱՄՆ-ում կամ թեկուզ ուրիշ ինչ-որ երկրում, ասենք Գերմանիայում, արժե հասկանալ նպատակներդ, որ ավելի ճիշտ ձևով մոտենաս սովորելու գործընթացին։ Ու վերջին կարևոր բանը, այս դասընթացը ակադեմիկ չի։ Սա շատ ավելի գործնական է, ու եթե օրինակ մտադրվում ես անգլերեն լեզվով, ասենք թե TOEFL կամ ուրիշ քննություններ հանձնես, մենակ այս դասընթացները դրա համար բավարար չեն լինի։ Իմ նպատակն է սովորացնել շատ գործնական անգլերեն, հնարավորինս քիչ քերականություն ու ամենակարևոր բառերի պաշարն ենք մենք հավաքելու ու արդեն սկսենք այբուբենից։ Անգլերենում այբուբենն ունի 26 տառ։ Ահա այդ 26 տառը։ Հիմա հերթով ծանոթանանք ամեն տառին։ A B C D E։ Մինչև առաջ շարժվելը հասկանանք, թե ինչիա կարևոր նաև հենց տառերի անունները սովորել։
Ահա օրինակ հայերենում շատ օգտագործվող մի բառ. BBC։ Ընդ որում հետաքրքիր է, որ օգտագործվում է ոչ միայն Երևանում ու քաղաքներում, այլև շատ տարբեր համայնքներում։ Լսած կլնես կամ անգամ ինքդ ասած կլնես. Սա մեր թաղի կամ մեր փողոցի BBC-ն է կամ Սուսեկ BBC-ն եկավ։ BBC-ն ի՞նչ է։ Հենց այդ անգլերեն տառերն է, երկու հատ B, մի հատ C։ Ընդ որում սա միակ օրինակը չի ու էլի օրինակներ կտնանք։ Քանի որ այս օրինակը շատ լավ ցույց տվեց, թե ինչի է կարևոր տառերի անուններն իմանալը, հիմա նորից առաջին 5 տառն ենք նայում ու արդեն մի հատ լսում ես արտասանությունը, հետո ինքդ արտասանում ես, մինչև հաջորդ տառին անցնենք։ A B C D E Իսկ հիմա տնանք թե ինչքան տպավորվեց, հիմա փորձի կարդալ այս 3 տառը։ A B C Այո։ BBC-ն նման ինքն էլ ահապավում, BBC-ն բրիտանական ալիք է, ABC-ն էլ ավստրալիական։ Իսկ սա E E D Այ իրականում ամեն ինչ այսչափ հեշտ է։ Հիմա շարունակենք ABCDE-ից հետո երկրորդ տողին ենք անցնում F G H I J Այ գուցե նկատեցիր երկրորդ ու վերջին տառը G ու J իրար շատ մոտ են։ Դրա համար պետքա երկուսն էլ հիշել ու իրար հետ չխառնել։ Սկզբում G տառնա, հետո J տառնա։ Նաև առաջին տառը, որը մեզ հայտնի է որպես A ու I տառը, մեկ-մեկ մարդիկ խառնում են, դրա համար գիտակցի, որ առաջին տառը արտասանում ենք որպես A, իսկ I 9-րդ տառը որպես I։ Հիմա նորից նայում ենք երկրորդ տողի 5 տառերին։ Սկզբում ուղղակի լսում ես ու հետո մինչև հաջորդ տառին անցնելը ինքդ էլ ես արտասանում։ F G H I J Այ հիմա փորձի արտասանել սա։ Ընդ որում եթե ուշադիր ֆիլմերը հոլիվուդյան նայած լինես, նկատած կլինես, որ ռուսերենում սա թարգմանում են որպես FBR ու հաճախ ինչ որ մարդիկ են այս 3 տառը պարունակող ինչ որ փաստաթուղթ են ներկայացնում ֆիլմի տարբեր հերոսների։ F B I Ահա, այս է դժվարը։ Այն տառերն է, որ պետք է իրար հետ չխառնել, իրարից տարբերել։ Հիմա ո՞նց կարտասանես։ Դե իհարկե, եթե Facebook-ը լիներ, կարտասանեինք Գիժա։ Եթե վստահ չես, հետ գնա մի հատ նորից նայի, տառերի անունները նորից մտապահի ու նորից փորձի։ Պատասխանն է G I J A արդեն 10 տառ իմացանք։ Եթե դեռևս 10 տառը չես անգիրարել, կարաս պաուզա տաս, մի հատ նորից նայես ու շարունակես տեսանյութ նայել ավելի ուշ։ Չկա ճիշտ ու սխալ սովորելու ձև, ամեն մարդ տարբեր ձևով է սովորում, մեկի մոտ շատ արագ է ստացվում անգիրանելը, մյուսին մի քիչ ավելի երկար ժամանակ է պետք,
Նորից են 4 նախապայմաններից առաջինը՝ ուշադրությունը։ Ուշադիր նայի, մի քանի անգամ կրկնի, երկրորդ նախապայմանն է, ու ամեն ինչ ավելի կհեշտանա։ Շարունակենք. K L M N O Այ, ծանոթա, փոքր տարիքից շատերից ծանոթա։ Ոչ թե նրա համար, որ ծխում ենք փոքր տարիքից, այլ շատերին ծանոթ կլինեին խաղերը, որ խաղում ենք, օգտագործելով դուփերը։ Ոնց ենք արտասանում? L M, հենց իրանց տարերի անուններով։ Նորից լսում ես տարի անունը ու հետո արտասանում. K L M N O Հիմա անցնելու ենք հաջորդ 5 տարերին։ Եթե պատրաստ ես, անդմիջում արա, հետո կարաս վերադառնաս։ P Q R S T Ու մի անգամից նորից BBC-ի նման շատ-շատ տարածված մի բար կամ արտահայտություն, որը նորից իրականում հապավում է, բայց շատերը չգիտեն դրա մասին։ Այ ոնց կարտասանես հիմա այս երկու տառը։ Նորից, եթե վստահ չես, մի քիչ հետ ես գնում, լսում ես տառերի անունները ու էլի հետ ես գալիս։ Ճիշտ պատասխանն է PR։ Այ, որ ասում են PR, PR-ի համար կամ PR անել, գալիս է այս երկու տառից, որը նույնպես հապավում է public relations բառերից։ Հետագայում կբացահայտենք, թե այդ ինչ է, բայց տենում ենք, որ մեր կյանքում, առօրյայում ուղղակի հենց անգլերենի այբուբենի տառերից սկսած շատ արտահայտություններ, գաղափարներ կան, որ տարածված են։ Իսկ այսա SOS ռուսերենում էլ են օգտագործվում, լսած կլնես SOS, երբ որ կանչում են օգնություն։ Նորից անգլերենից է գալիս, էլի հապավում է։ Հիմա այբուբենի մեծ մասը արդեն նայել ենք, 20 տառ մեզ արդեն ծանոթ է, բայց մինչև առաջ գնալը, նորից հիմա դու ինքդ պետք է փորձես այդ 20 տառը հերթով արտասանես ու տենաս արդյոք տպավորվել ալրիվ, անգիրարել ես, ամեն ինչ հասկանալի է, թե չէ, ուղակի պաուզա ես տալիս ու հերթով A-ից սկսած հասնում ես մինչև T։ Դա անելուց հետո մի ուրիշ վարություն ես անում, աչկերդ փակում ես ու մատով էկրանի վրայով ես ստանում, ինչ որ պատահական մի հատվածում ես մատդ կանգնացնում, բացում ես աչկերդ, նայում ես, թե ինչ տառը։ Եթե 2 կամ անգամ 4 տառի արանքում է հայտնվում մատդ, փորձի այդ բոլոր տառերը ասել։ Մի քանի անգամ էլ տենց արա ու շարունակենք։ U V W X Y Z Այ հիմա սա ոնց կընթերցես։ U V Իսկ սա շորերի վրա տեսած կլինես։ Ահա, մենք սովորաբար արտասանում ենք XXL, իսկ ավելի անգլերեն ա լինում XXL։
Ու վերջինը J-Z. Հիմա նորից վերջին 6 տառերն ենք նայում ու արտասանում U V W X Y Z Կան տարբեր ակցենտներ, տարբեր անգլերեններ, տեղ-տեղ որոշ տառերը տարբեր ձևով են արտասանում, օրինակ վերջին Z-ը հաճախ նաև, օրինակ Ամերիկայում տարբեր մասերում արտասանում են Z։ Նույնը W-ն, երբեմն W-ը ասում են, բայց դրանք երկրորդական են, ճիշտ ու սխալ չկա, կա ուղղակի բազմազանություն, ոնց որ ասենք Գյումրվա հայերենը, Երևանի հայերենը, ու ասենք թե Ղարաբաղի հայերենը, ոչ մեկը սխալ չի, ոչ մեկը ճիշտ չի, ուղղակի բազմազանություն կա։ Այն վերսիան, որ մենք ենք սովորում, մի քիչ ավելի միջազգայնացված է, ու տարբերությունները, երբ որ լինում են, ես նշում եմ, որը որտեղից է։ Շնորհավորում եմ, մենք սովորեցինք անգլերենի այբուբենը այբբենգիմ տարբերակով, որը բավականին գործնական է, ինչպես տեսանք, ու սա մեր առաջին դասն էր։ Եթե վստահ չես, որ բոլոր տառերը սովորել ես, մի հատել, 5 հատել, ինչքան ուզում ես նայի, ինքդ քո հետ վարժություններ արա։ Հաջորդ դասի սկզբում մենք մի հատել կկրկնենք ու կանցնենք արդեն բառապաշար հավաքելուն։